Շարունակում ենք աշխատել երկիր մեր հեռուստաընկերության ուղիղ եթերում հատուկ թողարկումներով, շարունակում ենք ուշադրության կենտրոնում պահել տեղի ունեցողը ինչպես Արցախի Հանրապետությունում, այնպես էլ ռազմաճակատում և ամբողջ աշխարհում։ Այս պահին իմ զրուցակիցն է Հայացք վերլուծական կենտրոնի տնօրեն Աննա Կարապետյանը, բարի երեկո և շնորհակալություն մեր խնդրանքը չմերժելու համար։ Նախ հասկանանք դիվանագիտական հարթությունում այսօր Հայաստանը, այսպես ասենք, պատերազմը ինչ ձևով է տանում, ճիշտ ուղով ենք ընթանում։ Այսօր, ինչպես գիտենք, ընթանում են զուգահեռ մի քանի դիվանագիտական գործընթացներ, այսինքն երբ Մոսկվայում Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարներով ընդունվեց համատեղ հայտարարություն, կարծես այդտեղից պետք է սկսվեր մի նոր փուլ, այսինքն պետք է դադարեին ռազմական գործողությունները և դրա հիման վրա նոր առաջ ընթանայինք, սակայն ինչպես տեսանք, հայտարարությունը դեռևս լիարժեք չի իրագործվում, Ադրբեջանի խորտանքները և երազելին իրականության տեղ ներկայացնող հայտարարությունները չեն դադարում, հարցակումները չեն դադարում, այսինքն արձանագրել ենք, որ հրադադարը այս պահի դրությամբ լիարժեք չի գործում և չի գործում նաև գերիների փոխանակման, դիերի փոխանակման այդ պայմանավորվածությունը։ Զուգահեռ այսօր Մոսկվայում տեղի ունեցավ Հայաստանի և Ռուսաստանի արտգործնախարարների հանդիպումը, ճիշտ է, Հայաստանի արտգործնախարարի հանդիպումը պաշտոնական բնույթ էր գրում և նախապես էր պլանավորված, սակայն բնական է, որ օրակարգային հիմնական թեմաներից մեկը հենց Արցախյան հակամարտությունները և դրա շուրջ տիրող իրավիճակը, ինչպես նաև դրանից հետո պետք է տեղի ունենար ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ Հայաստանի արտգործնախարարի հետ հանդիպումը, ինչպես Լավրովն ու Մնացականյանը նշեցին իրենց համատեղ մամուլի ասուլիսի ժամանակ, այժմ պետք է համանախագահների հետ Զոհրաբ Մնացականյանը քննարկեր, թե ինչպես շարժվել առաջ։ Սակայն, եթե գործընթացը բաժանենք հիմնական բաղկացուցիչների, մենք արձանագրում ենք, որ մի կողմից քննարկվում է հրադադարը, հրադադարի պահպանումը, դրա համար անհրաժեշտ մեխանիզմները, այդ թվում այսօր ասուլիսի ժամանակ հայտարարվեց, որ նաև հետաքննության մեխանիզմների ներդրման հարցն է քննարկվում, դա այնույն մեխանիզմներն են, որոնց մասին պայմանավորվել էին դեռ 16 թվականին Վիեննայում, Սանկտ Պետերբուրգում, բայց այդպես էլ չէր իրագործվում, հետո կարծես մի պահ մոռացանք դրա մասին, հիմա նորից կարևորվում են այդ պայմանավորվածությունները և հիմա կարծես թե հույս է արթնանում, որ կարող է իսկապես գործունք քայլեր ձեռնարկվեն այդ մեխանիզմները ներդնելու ուղղությամբ։ Զուգահեռ տեսնում ենք շատ մեծ շտապողականություն միջնորդների մոտ սկսելու բովանդակային բանակցությունները, դա արձանագրվեց թե համանախագահների հայտարարության մեջ, թե նախարարների համատեղ հայտարարության մեջ, թե այսօր նույնպես Սերգեյ Լավրովը հայտարարեց, որ կարծես մենք չենք տեսնում անհրաժեշտություն հապաղելու և հարկավոր է անմիջապես հասկանալ, թե բովանդակային գործընթացը ուր է ընթանալու և Մնացականյանի հանդիպումն էլ համանախագահների հետ հենց դրան էր նվիրված։ Սակայն այստեղ կա մի մեծ խնդիր, որ հնարավոր չէ և չի կարելի բանակցել, և որ սահմանին կրակում են, այսինքն դա արտգործնախարարը նույնպես բազմիցս նշել է իր ելույթներում, որ մենք չենք պատրաստվում բովանդակային հարցեր քննարկել և բանակցություններ վարել այն պարագայում, երբ սահմաններին շարունակվում է պատերազմը։ Հետևաբար հայկական դիրքորոշումը այսօր այնպիսին է, որ առաջին հերթին պետք է հաստատվի կայուն հրադադար և հետո միայն անցնենք բովանդակային քննարկումների, սակայն տեսնում ենք, որ միջնորդների կողմից ճնշումը բավական մեծ է անմիջապես բովանդակային հարցեր քննարկելու համար։ Դիվանագիտական հարթությունում այսօր մենք հաղթանակ ենք տանում, թե կարողանում ենք ճիշտ համարժեք պատասխան տալ Ադրբեջանի կողմից։ Ես զերծ կմնայի նման գնահատականներից, հաղթանակ ենք տանում, թե ոչ, որովհետև ամեն ինչ հնարավոր կլինի գնահատել միայն արդյունքներից դատելով և բացի այդ դեռևս այս փուլին նման գնահատականների և նման վերլուծությունների պահը չէ, դրա ժամանակը նույնպես անշուշտ կգա։ Սակայն մենք այսօր ընդամենը կարող ենք արձանագրել, թե ինչ է կատարվում և մենք ինչ դիրքորոշմամբ ենք այդ ամեն ինչում հանդես գալիս, իսկ սա լինելու է հաղթանակ, թե ոչ, արդեն կկարողանանք դատել ելնելով նրանից, թե արդյոք մենք կարողանանք հասնել մեր նվազագույն և առավելագույն նպատակներին, թե ոչ, այսինքն… Բանակցային փուլը ինչպես կընթանա, կան կանխատեսումներ, ինչ պահանջներ կդրվեն Հայաստանի առաջ, ինչ պահանջներ կդրվեն Ադրբեջանի առաջ։ Համանախագահների հայտարարության մեջ նշվել է, որ նոր ոչինչ հորինել, այսպես ասած, ոչ ոք չի պատրաստվում, այսինքն բանակցությունները լինելու են բոլորին հայտնի փաստաթղթերի հիման վրա և հիմնարար սկզբունքների հիման վրա։
Հիմնարար սկզբունքները հասկանալի է Հելսինգյան եզրափակիչ ակտի 3 սկզբունքներն են՝ ինքնորոշման իրավունքը, տարածքային ամբողջականությունը, ուժի սպառնալիքի չկիրառումը։ Հայտնի փաստաթղթերը ավելի անորոշ ձևակերպում է, սակայն պետք է ենթադրել, որ դա այսպես կոչված մադրիդյան սկզբունքներն են կամ դրանց ինչ-որ նոր տեսակն է լինելու, այս առումով դեռևս հստակ ոչինչ ասել հնարավոր չէ, որովհետև առաջինը դեռևս չկան բովանդակային բանակցություններ, որ հասկանալ լինի, թե ինչ են քննարկելու, սակայն ընդհանուր առմամբ կարծես որոշակի այդ հիմնական տրամադրվածությունը հենց այդ ընդհանուր հունով շարունակելն է։ Բացի այդ, այսօր Լավրովի կողմից նաև հայտարարվեց, որ ոչ ոք չի պատրաստվում բոլոր հարցերը միաժամանակ լուծել, մենք հասկանում ենք, որ դա բավական երկար և բարդ գործընթաց է լինելու։ Այսինքն պետք է ենթադրել, որ ընդհանուր առմամբ հին տրամաբանությունը կպահպանվի, սակայն այստեղ մենք կարևոր խնդիր ունենք լուծելու, որպեսզի Ադրբեջանի այս սանձազերծած ագրեսիան չմնա անպատասխան նաև դիվանագիտական հարթության մեջ, այսինքն Ադրբեջանը պետք է բանակցային գործընթաց վերադառնա շատ ավելի թուլացած դիրքերից և ոչ թե այն պահանջներ առաջադրելով, ինչպես դա այսօր ենք տեսնում, այլ հակառակը միջնորդների կողմից բավական մեծ ճնշում պետք է գործադրվի Ադրբեջանի վրա, և այս սանձազերծած պատերազմի և ողջ բանակցային գործընթացը տապալելու համար նա պետք է իր այսպես ասած պատիժը դիվանագիտական կրի։ Սակայն չնայած այդ ամենին, Ադրբեջանը նոր թեզ է առաջ քաշում Թուրքիայի անդամակցությանը, այսինքն Թուրքիայի ներգրավվածությանը որպես ԵԱԿ-ի Մինսկի համանախագահ երկիր Ղարաբաղյան հակամարտության հարցում։ Այս տեսանկյունից ինչ կարող ենք ասել։ Այսօր այդ հարցի պատասխանը հերթական անգամ տրվեց, սակայն այդ հարցի պատասխանը տրվել է նաև այս ողջ ընթացքում, հա, այսպես ասած, մենք տեսնում ենք, որ թե համատեղ հայտարարության մեջ արձանագրվեց, որ ձևաչափը մնալու է անփոփոխ, այսինքն Թուրքիան չի ներգրավելու բանակցային գործընթացին, թե մենք տեսանք, որ հանդիպումները կողմերի հետ ընթանում էին համանախագահների մակարդակով և համաձայնություններ ձեռքբերվեց Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ, որը որպես համանախագահ երկիր մշտապես նման բարդ իրավիճակներում առաջինը հենց ինքն է իր վրա միջնորդությունը ստանձնում, թե այսօր ասուլիսի ժամանակ հայտարարվեց թե Ռուսաստանի, թե Հայաստանի արտգործնախարարների կողմից, որ Թուրքիան որպես համանախագահ երկիր անելիք չունի։ Եվ ի վերջո պետք է մի շատ պարզ բան հասկանալ, որ որքան էլ Ադրբեջանը դրա մասին երազի և դրա ցանկանա դա անել, առանց Հայաստանի համաձայնության նման բան հնարավոր չէ, այսինքն բանակցային ձևաչափը չի կարող փոփոխություն կրել առանց Հայաստանի համաձայնության, բացի այդ այս ընթացքում Թուրքիան իր պահվածքով, իր վարած քաղաքականությամբ, թե ուղղակի անմիջական մասնակցությամբ, թե հռետորաբանությամբ ցույց տվեց, որ նա որևէ կերպ չի կարող հավակնել անկողմնակալ դիրքորոշում ունեցող միջնորդ լինելու, հետևաբար ուղղակի տրամաբանական չէ նրան դիտարկել որպես միջնորդ այս գործընթացում, ուստի կարծես ինքը իրեն դուրս մղեց Թուրքիան այս գործընթացից։ Թուրքիայի ներգրավվածությունը այս ամբողջ պատերազմին ինչպես կարելի է բնորոշել, որովհետև ի վերջո վերջինի ակտիվ մասնակցությամբ է իրականացվում ամբողջ գործընթացը առաջնագծում, այդ թվում նաև Վահաբեկի Ձինյալների ներգրավվածությունը պատերազմական գործողություններին։ Բանաձևային կարող ենք ասել, որ Թուրքիան այսօր կռվում է Ադրբեջանի ձեռքերով, և ինչպես արդեն սոցիալական ցանցերում հումոր են անելու, Թուրքիան կռվելու է մինչև վերջին ադրբեջանցին, այսինքն Թուրքիան տարածաշրջանում զուտ իր շահերն է հետապնդում, փորձում է մեծացնել իր ներգրավվածությունը, մեծացնել իր դերակատարումը, այդ թվում հետագայում դա օգտագործելով այլ տարածաշրջանում ինչ-որ առևտրի էլեմենտի մեջ, այսինքն Թուրքիան հետապնդում է իր աշխարհակաղակական շահերը, և տվյալ դեպքում Ադրբեջանը ընդամենը գործիք է, և Ադրբեջանը մենք տեսնում ենք, որ շատ դեպքերում, երբ միջնորդները հայտարարություն են անում, երբ համատեղ հայտարարություն են ընդունվում, այդ թվում երբ Ադրբեջանի արտգործնախարարը այդ համատեղ հայտարարություն անում է, դրանից հետո Թուրքիայից նորից հայտարարություններ են հնչում, որ հրադադար չի կարող լինել, Ադրբեջանը շարունակելու է պատերազմել, մենք աջակցելու ենք և այլն։ Այսինքն կարող ենք արձանագրել, որ այսօր Անկարայում են կայացվում որոշումները և ոչ թե Բաքվում, և Ադրբեջանը ընդամենը կամակատարն է այդ ամենի։ Միջազգային հանրության վերաբերմունքը այս ամենին, արձագանքը մեծ է, թե շարունակում է այն տարօրինակ լռությունը, որը մինչ այս կար։ Չենք կարող ասել լռություն, որովհետև շատ տարբեր մակարդակներով բազմաթիվ հայտարարություններ հնչել են,
Պարզ է, որ հայտարարությունների մեծ մասը ավելի շատ խաղաղությանն ուղղված հայտարարություններ, կոչեր են, այսինքն անհապաղ դադարեցնել կրակը, վերադառնալ բանակցային գործընթաց, աջակցությունն է Մինսկի խմբի համանախագահության ձևաչափին, շատ քիչ են եղել երկրները, որոնք որևէ կերպ աջակցություն են հայտնել Ադրբեջանին։ Դրա փոխարեն մենք տեսել ենք, որ օրինակ Ֆրանսիայի նախագահը հստակ ուղղորդված մեսիջներ է հղել, գնահատական է տվել տեղի ունեցողին Թուրքիայի վարած քաղաքականությանը։ Եվ ընդհանուր առմամբ Թուրքիայի ներգրավում այս գործընթացում և առավել ևս ահաբեկիչներին տարածաշրջան տեղափոխելն ու նրանց ռազմական գործողություններում ներգրավելը բավական սուր արձագանքի է հանգեցրել միջազգային հանրության մոտ, և առնվազն այդ ասպեկտով բավական մեծ է միջազգային հանրության ուշադրությունը այն ամենին, ինչ տեղի է ունենում Հարավային Կովկասում, և գնահատականներն էլ բավական կոշտ են։ Պատերազմի առաջին մի քանի օրերի ընթացքում բավականին ակտիվ էր Ֆրանսիայի նախագահը, կարծեք իր ձեռքն էր վերցրել նախաձեռնությունը, որպեսի հրադադար հաստատվի այստեղ, բայց հետո տեղափոխվեց այդ հարթությունը դեպի Մոսկվա։ Ինչով էր դա պայմանավորված։ Ֆրանսիայի ակտիվությունը բնական էր որպես ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկիր, բացի այդ, ինչպես նշեցի, Թուրքիայի գործոնը նույնպես Ֆրանսիային զայրացնող և ակտիվացնող գործոն էր որպես այդպիսին, սակայն պետք է հասկանանք, որ որքան էլ Ֆրանսիան միջնորդ երկիր է, որքան էլ բարեկամ երկիր է մեզ և այլն, բայց Ռուսաստանը այս տարածաշրջանում առավել կայուն խորը շահեր ունի և երկու երկրների հետ էլ առավել սերտ հարաբերություններ ունի, և բոլոր այդպիսի ճգնաժամային իրավիճակներում հենց Մոսկվան է իր վրա վերցնում այդ միջնորդությունը, կողմերի հետ երկխոսություն վարել է և այլն, և սա բավական կանխատեսելի էր, որ ի վերջո պայմանավորվածությունների ձեռքբերման փուլում հիմնական միջնորդը հենց Ռուսաստանի Դաշնությունն է լինելու, սակայն սա չի բացառում Ֆրանսիայի ակտիվ ներգրավվածությունը, ակտիվ մասնակցությունը, որովհետև մենք տեսնում ենք, որ ի սկզբանե հենց Ֆրանսիան հայտարարեց, որ լինելու է համանախագահների հետ հանդիպումը, որ հետո Մոսկվայում են լինելու, այսինքն սա չի նշանակում, որ միջնորդական գործընթացը բացառապես Ռուսաստանի ձեռքերում է։ Ընդհանուր առմամբ համանախագահները այսօր բավական համաձայնեցված են գործում, չնայած պետք է նշել, որ Միացյալ Նահանգները այս ողջ գործընթացում բավական ավելի պասիվ են, թե իրենց գնահատականների տեսանկյունից, թե ակտիվության տեսանկյունից որպես միջնորդ, այդ թվում այն իրավիճակում, երբ որ թե միջազգային մամուլը ուներ բացահայտ ապացույցներ, որ ահաբեկիչներ կան տարածաշրջանում, թե Ռուսաստանի արտգործնախարությունն էր հայտարարություն անել, թե Ֆրանսիայի նախագահն էր հայտարարություն արել, որ ահաբեկիչները Թուրքիան տեղափոխում Ադրբեջան և կռվում Արցախի դեմ, Միացյալ Նահանգները զերծ մնացին հստակ գնահատականներից և ասցին, որ կճշտենք և այլն, և կարծես փորձեցին առավել զուսպ դիրքորոշում ունենալ այս հարցում։ Կարող ենք հասկանալ, թե ինչու՞ն էր պատճառը Միացյալ Նահանգների այդ դիրքորոշման։ Չակերտավոր ծառը պահվածքի։ Գուցե այդտեղ բազմաթիվ գործոններ են համադրվում, հասկսած ներքաղաքական այդ նախընտրական տրամաբանությունից, որը տիրում է Միացյալ Նահանգներում, և գործընկերներից ոչ մեկին չհարվածելու, խնդիրներ չստեղծելու, այդ թվում Իսրայելի աջակցությունն ենք մենք տեսնում Ադրբեջանին, և այժմ այդ ԱՄՆ Իսրայել հարաբերությունների կարևորությունը կա, թե Թուրքիան բնականաբար ԱՄՆ-ի դաշնակիցն է, և այստեղ Միացյալ Նահանգները նույնպես իր որոշակի հաշվարկներն ու շահերը ունեն։ Մենք չենք կարող ասել, որ ԱՄՆ Միացյալ Նահանգները ինչ-որ կողմնակալ դիրքորոշում են զբաղեցրել, պարզապես ավելի պասիվ են տվյալ գործընթացում, ինչը ըստ էության միջնորդ երկրի համար ընդունելի պահվածք չէ, և այս ուղղությամբ պատահական չէ, որ մենք տեսնում ենք այսօր բազմահազարանոց ցույցեր Միացյալ Նահանգների փողոցներում, և հայ համայնքը Միացյալ Նահանգներում շատ համախմբված կերպով հենց փորձում է ստանալ հստակ գնահատական արձագանք և ակտիվություն Միացյալ Նահանգներից։ Տարածաշրջանում մեր հարևանների դիրքորոշումը Վրաստան և Իրան։ Վրաստանը ի սկզբանե փորձեց զերծ մնալ այս հակամարտության մեջ, ինչ որ դիրքորոշում ունենալուց և ներգրավում ունենալուց որևէ տեսակի, այդ թվում արգելեց ռազմական զենքի տեխնիկայի տրանզիտը երկու տարածքով, որպեսզի կողմերից ոչ մեկը խնդիրներ չունենա իր հետ, ինչ որ նման պալեմիկաների տեղ չլինի, հա, հատկապես հաշվի առնելով Հուլիսյան իրադարձություններից հետո որոշակի ակտիվությունը այդ թեմայի։
Իրանի պարագայում նույնպես դիրքորոշումը այն է հիմնական, որ տարածաշրջանում պետք է կայունություն լինի, սակայն Իրանի դիրքորոշման վրա շատ սուր կերպով անդրադարձավ ահաբեկիչների տարածաշրջան տեղափոխվելու հանգամանքը, որովհետև Իրանը ուղղակի սպառնալիք է տեսնում այդ իդեմս այդ ահաբեկիչների և բնականաբար չի կարող անտարբեր մնալ այդ հարցին։ Զուգահեռ նաև այդ սահմանին մի քանի անգամ դեպքեր եղան, երբ հարվածներ հասցվեցին նաև Իրանի տարածքին, և Իրանը բավական կոշտ արձագանքեց, սակայն այս դեպքում Իրանը ավելի շատ զուտ իր շահերը պաշտպանելու դիրքերում է և չի պատրաստվում հարևան երկրներից որևէ մեկին ինչ-որ ակնհայտ աջակցություն ցուցաբերել, չնայած մենք պետք է շատ հետևողական կերպով ամեն դեպքում երկու երկրների հետ էլ աշխատանք տանենք, որպեսզի անհրաժեշտ պահին և որ իրավիճակը այնպես ստեղծվի, որ անհրաժեշտությունը լինի նրանց արձագանքի, մենք համոզված լինենք, որ այդ արձագանքը կստանանք։ Այսօր շատ է խոսվում Արցախի անկախության ճանաչման հարցի մասին։ Ամբողջ աշխարհի հայերն են այս մասին վանկարկում, նույնիսկ Հայաստանի վարչապետը իր Facebook-յան գրառմամբ կոչ արեց, որպեսզի աշխարհի տարբեր երկրները ճանաչեն Արցախի անկախությունը։ Հնարավոր է այս ամենը և ինչ տարբերակով։ Ճանաչման հարցի մասին խոսելիս պետք է հարցը երկու մասի բաժանենք։ Առաջինը ճանաչում Հայաստանի կողմից, երկրորդը ճանաչում աշխարհի կողմից։ Ճանաչումը Հայաստանի կողմից այս պահին հստակ չէ, թե ինչ օգուտներ կտա, եթե Հայաստանը լինի միակ երկիրը, որը կճանաչի Արցախի անկախությունը։ Այսինքն, եթե Հայաստանը միայնակ ինքն է ճանաչում Արցախի անկախությունը, դա ավելի շատ դիտվելու է որպես դեստրուկտիվ, ապակառուցողական պահվածք բանակցային գործընթացում, ուղված բանակցությունները փակուղի մտցնելուն, որովհետև եթե դու ճանաչում ես Արցախի անկախությունը, հետևաբար արդեն հարցը քննարկման ենթակա չէ և այլևս բանակցություններ վարել նրա ինքնորոշման, նրա կարգավիճակի վերաբերյալ տեղին չէ։ Այլ հարց է, որ պետք է շատ ակտիվ ջանքեր գործադրվեն միջազգային հանրության կողմից ճանաչման, որովհետև ինչպես տեսնում ենք, այս պատերազմը հերթական անգամ ապացուցեց, որ այս հարցը քննարկման ենթակա չէ Արցախի կարգավիճակի ճանաչման հարցը և չի կարող լինել այլընտրանք Արցախի անկախությանը, և այս փուլում Արցախի անկախության ճանաչումը միակ հիմնական անվտանգության երաշխիքը կարող է լինել, որը ինչ-որ չափով կզսպի Ադրբեջանի և Թուրքիայի հետագա հավակնություններն ու նման գործողությունները։ Եվ այդ ուղղությամբ Հայաստանը պետք է թե հրապարակային, թե դիվանագիտական ճանապարհներով շատ ակտիվ աշխատանք տանի առաջին հերթին իր գործընկեր երկրների հետ, տարածաշրջանային երկրների հետ, որպեսզի մենք կարողանանք ունենալ իրավիճակ, երբ միանգամից մի քանի երկրներ կճանաչեն Արցախի անկախությունը, և այդ պարագայում բնականաբար նաև Հայաստանի Հանրապետությունը կճանաչի Արցախի անկախությունը։ Մինչ այդ բանակցությունները շարունակվելու են, եւս մեկ անգամ կուզենայի վերադառնայինք բանակցությունների թեմային, ինչ ուղով պետք է շարունակվեն այդ բանակցությունները եւ ինչ հարթությամբ, որպեսի կրկին այս փխրուն հրադադար, այսպես ասենք, որը հաստատվել է, նորից չվերածվի լայնամասշտաբ պատերազմական գործողությունների։ Ադրբեջանի պես անկանխատեսելի եւ անվստահելի օպոնենտ ունենալու պարագայում չկան երաշխիքներ, որ բանակցությունները կարող են ընդանալ այն ուղով, որ նման իրավիճակի կրկնություն չունենանք։ Ամեն դեպքում անհրաժեշտ է առաջին հերթին այնպիսի մեխանիզմների ներդրում, որոնք գոնե ինչ-որ չափով կկանխարգելեն այդ իրավիճակը, կամ առնվազն այլևս քննարկման տեղիք չեն տա, որ միջնորդները կամ միջազգային հանրությունը համոզված չէ, ով է առաջինը կրակել, կողմերը իրար են մեղադրում և այլն։ Հետևաբար առաջին հերթին պետք է ներդրվեն հստակ հետաքննության մեխանիզմներ, հրադադարի ամրապնդման մեխանիզմներ, և հետո դրանից հետո միայն կարողանանք խոսել բանակցություն բովանդակային հարցերի քննարկման, ընդունելի լուծումների որոնման և այլ հարցերի վերաբերյալ։ Այսօր առաջնայինը հրադադարի ամրապնդումն է։ Շնորհակալություն եւս մեկ անգամ մեր խնդրանքը չմերժելու համար։ Հիշեցնեմ, տաղավարում զրուցում էի Հայացք վերլուծական կենտրոնի տնօրեն Աննա Կարապետյանի հետ։ Մնացեք մեզ հետ, մենք եթերում աշխատում ենք հատուկ ռեժիմով, կվերադառնանք րոպեներ անց։